Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր ապրիլի 28-ին 0:25-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Այս մասին հայտնում են Հայաստանի պաշտպանության նախարարությունից եւ հիշեցնում, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմն առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել։ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունն Էստոնիայի Հանրապետությունում է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի Բալթյան երկրների հայոց թեմի առաջնորդ Գերագշնոր Վազգեն arczepiskopos Միրզախանյանի ուղեկցությամբ վարչապետը շրջել է եկեղեցում եւ ծաղիկներ խոնարհել եկեղեցու բակում դրված խաչքարի մոտ։ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությանն ընդունել է Էստոնիայի Հանրապետության նախագահ Ալար Կարիսը։ Վարչապետը գրառում է կատարել պատվավոր հյուրերի համար նախատեսված գրքում, այնուհետև տեղի ունեցել պաշտոնական հանդիպում, որի ժամանակ քննարկվել են երկու ստեկ հետաքրքրություն ներկայացնող հարցերի լայն շրջանակ։ Հայաստանի արտգործնախարարությունը ցավակցություն է հայտնել Իրանի Իսլամական Հանրապետության կառավարությանը։ Խորապես վշտացած ենք Բանդար Աբասում տեղի ունեցած ողբերգությամբ, որը բազմաթիվ զոհերի պատճառ դարձավ։ Մեր խորին ցավակցություններն ենք հայտնում Իրանի կառավարությանը եւ բարեկամ ժողովրդին, նաեւ զոհերի ընտանիքներին եւ հարազատներին, վիրավորներին մաղթում, արագ ապաքինում նշված է ԱԳՆ-ի X-էջում։ Հիշեցնենք, Իրանի Բանդար Աբաս նավահանգստում ուժգին պայթուն է որոտացել, որի հետևանքով կան զոհեր եւ վիրավորներ։ Իրանում ապրիլի 28-ը համազգային սգո օր է հայտարարվել։ Եվրամիության արտգործնախարար Կայա Կալասը Հռոմում Հայաստանի նախագահի հետ քննարկել է իր առաջիկա այցը Հայաստան։ Երկու պաշտոնյաները մասնակցում էին Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի հուղարկավորության արարողությանը։ Վերահաստատեցի Եվրամիության ամուր հանձնառություն ամրացնելու մեր կապերը տեսակետներ փոխանցեցին Հարավային Կովկասում իրավիճակի, այդ թվում Հայաստան-Ադրբեջան կարգավորման ու տարածաշրջանի խաղաղության մասին X-ում գրել է Եվրամիության բարձր ներկայացուցիչը։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է, որ Հարավային Կովկասում հաղորդակցությունների ապաշրջափակումը պետք է տեղի ունենա երկրների կողմից միմյանց տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքի հիման վրա։ Իրանի նախագահը հայտարարել է ադրբեջանական ASTV պետական հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, անդրադառնալով Երևանի եւ Բաքվի միջև առկա տարակարծություններին եւ բարդություններին։ Փեզեշքյանը պատասխանելով ադրբեջանցի լրագրողի հարցին, թե ինչպես է Իրանը տեսնում Հարավային Կովկասում հաղորդակցությունների ապաշրջափակման հարցի լուծումը, մասնավորապես Ադրբեջանի բուն տարածքից Հայաստանի տարածքով դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն անցման ապահովումը, նշել է, որ երկրները պետք է հարգեն միմյանց տարածքային ամբողջականությունը եւ աչք չունենան միմյանց տարածքների վրա։ Իրանի նախագահի դիտարկմամբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային եւ տարածքային խնդիրները կարող են վերանալ միայն այն ժամանակ, երբ երկու երկրների քաղաքական եւ առևտրային հարաբերությունները կարգավորվեն։ Ապրիլի 28-ին Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Մնացական Սաֆարյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի Ժողովրդական Հանրապետության նորանշանակ արտակարգ լիազոր դեսպան Լի Սինվեին հավատարմագրերի պատճենը հանձնելու կապակցությամբ։ Կողմերը գոհունակությամբ նշել են դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր Հայաստանի եւ Չինաստանի միջև հարաբերությունների դինամիկ զարգացումը առանձնահատուկ կարևորելով երկու ժողովուրդների միջև պատմականորեն ձևավորված բարեկամությունը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանային զարգացումների նաև միմյանց համար հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։ Հայաստանում մեկնարկել է իմունականխարգելման եվրոպական շաբաթը, նախաձեռնության նպատակն է բարձրացնել բնակչության իրազեկվածությունը պատվաստումների կարևորության, անվտանգության եւ արդյունավետության մասին։ Ըստ վիճակագրության Հայաստանում պատվաստումների շնորհիվ 1995 թվականից պոլիոմիելիտ չի արձանագրվել, իսկ 2002 թվականից Հայաստանը համարվում է պոլիոմիելիտից ազատ կարգավիճակ ունեցող երկիր։ Հայաստանում դիֆթերիայի վերջին դեպքը գրանցվել է 2000 թվականին, 2007 թվականից կարմրուկի կարմիրախտի տեղական դեպքեր չեն գրանցվել։ 2025 թվականի ապրիլի 26-ին Հայաստանի առաջին հայրենական արբանյակ Հայասատ 1-ը վերջին անգամ հատեց Կարմանի գիծը եւ ավարտեց իր առաքելությունը։ Այդ մասին ասված է բազում քթիեզերական հետազոտությունների լաբորատորիայի Facebook-ի էջում։ Հնդկաստանի հետ Պակիստանի հարաբերություններում վերջին օրերին աճող լարվածության ֆոնին Թուրքիայի ռազմաօդային ուժերի ռազմական տրանսպորտային ինքնաթիռներ են նկատվել Պակիստանի տարածքում։ Պակիստանի աղբյուրների փոխանցմամբ թուրքական 6 հատ C-130 ինքնաթիռներ արդեն վայրեջք են կատարել Իսլամաբադի ռազմական բազայում։ Իրանում ավարտվել են Թեհրանում Ադրբեջանի դեսպանատան վրա հարձակում գործած Յասին Հուսեյնզադեի նկատմամբ դատավճիռնի կատարածելու բոլոր նախապատրաստական ընթացակարգերը։ Նշվում է, որ դատական համակարգը լիովին պատրաստ է իրականացնել հարձակվողի նկատմամբ հաշվիհարդարի որոշումը։ Նշվում է, որ Իրանը պատրաստվում է մահապատժի ենթարկել Ադրբեջանի դեսպանատան վրա հարձակվողին։
Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը կոչանում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին դադարեցնել կրակոցները եւ ստորագրել խաղաղության համաձայնագիրը։ Այս մասին Թրամփն ասել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկուի հետ հանդիպումից մեկ օր անց։ Թրամփը նաեւ նշել է, որ ապրիլի 26-ին Զելենսկու հետ իր հանդիպումը լավ է անցել։ Նա կարծիք է հայտնել, որ Զելենսկին պատրաստ է զիջել Ղրիմ թերակղզին Ռուսաստանին, ինչը Ուկրաինայի առաջնորդը վաղուց հայտարարել է, որ երբեք չի անի։